Խաչատրյան, շատ կարճ, հասցրել եք ինչ-որ մեկին չափալախել։ Արմավիրի մարզպետ Վահրամ Խաչատրյանը, ով առանձնապես չի փայլում իր խոսքով և հաճախ է խուսափում լրագրողներից, սովոր է, որ իր սրտի ցանկությունը պետք է արտահայտի ստատուսների միջոցով, սակայն դրանք բարձրաձայնել Խաչատրյանը վարանում է։ Հենց սոցցանցի իր էջում Խաչատրյանի մի հայտարարությունը դարձավ ճակատագրական, որի հիման վրա Վահրամ Խաչատրյանի նկատմամբ վարույթ հարուցվեց։ Բանն այն է, որ մարզպետը սոցցանցի իր էջում անդրադարձել էր Ազգային ժողովի պատգամավոր Տիգրան Աբրահամյանի հայտարարություններին և գրել. «Սերժը մի պատգամավոր ունի՝ Տիգրան Աբրահամյան անունով»։ Սա եթերում լոպազացել է Արգիշտի Մեխակյանի մասով ու մտել է բունը։ «Բնից դուրս արի, Տիգրան, հել դիմացներս, ինչքան շուտ ելնես, էդքան քո բաժին չափալախը շուտ կստանաս»։ Արդյունքում աջ ու ձախ չափալախ բաժանող Խաչատրյանի նկատմամբ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը վարույթ է հարուցել։ Հանձնաժողովը քննել է Խաչատրյանի կողմից կատարված արտահայտությունների և ամբողջ գրառման բովանդակությունը, ինչպես նաև մինչ նրա գրառումը Ազգային ժողովի պատգամավոր Տիգրան Աբրահամյանի վարքագիծը, որին հասցեագրվել էր վերջինիս գրառումը։ Հանձնաժողովը գտել է, որ իրավաչափության տեսանկյունից խնդրահարույց է հանրային պաշտոն զբաղեցնող անձի կողմից այնպիսի խոսքի գործածումը, որը կարող է ողջամտորեն ընկալվել որպես առերևույթ բռնության սպառնալիք, անգամ եթե նման խոսքը կատարվել է քաղաքական բանավեճի համատեքստում։ Հանձնաժողովը կարևորել է այն հանգամանքը, որ Խաչատրյանը խնդրո առարկա արտահայտությունը, այսինքն՝ ինչքան շուտ ելնես, էդքան քո բաժին չափալախը շուտ կստանաս, կատարվել է գրառում խոսքով, ուստի Խաչատրյանը հնարավորություն ուներ իր խոսքը վերաձևակերպելու այնպես, որ բացառվի դրա ողջամիտ ընկալումը որպես բռնության սպառնալիք։ Վերոգրյալից ելնելով՝ հանձնաժողովը գտել է, որ գրառումը պարունակում է առերևույթ խախտում և որոշել է նախաձեռնել վարույթ։ Մարզպետ Վահրամ Խաչատրյանի նկատմամբ ամենայն հավանականությամբ կկիրառվի կարգապահական տույժ, որը որևէ կերպ Խաչատրյանի վարքի դրսևորման վրա հետագայում չի անդրադառնա։ Հետաքրքիր է, թե վարչապետ Նիկոլ Փաշինյանի կողմից հրապարակված ՔՊ էթիկայի կանոնագրքի կանոնները խախտելու դեպքում ինչ պատիժ է սահմանվելու Վահրամ Խաչատրյանի կամ, օրինակ, Թալինի համայնքապետ Տավրոս Սափեյանի նկատմամբ։